ծամար փուլ եկավ երկնակամար, ձյուն մաղեց մեր բաց գլխին, ձյուն մաղեց կրակի պես, գարունը, ձյունը արել, գետերը մեր երերման հոսեցին երակի պես, արունը ջուրա դարել, ծորերը շիրիմ դարձան, վիհերը գերեզ մանած, ջուրը մեր տունն ադարել, ամեն քար լուր մահարձան, ամեն տուն վարման հնոց, բնավել հավք ենք դարել, իչքան բար, ողջ մրմունջ, իչքան երկ, ողջ լալով, զուլում էր, զուլում լավ, թրիդ եմ, հրի, սրի, լոգ մանգաղ, լոգ բահումաջ, տնավեր, բնավեր բաջ, մեր հողը, մեր հայրենի, մեր երկին նամայացավ, սև հաքիր, սև սիրտ մարել, հինավուրծ տոհմիկ միազ, չմերով, այլ մահացավ, գարունը, ծունը, գարուներ, ամար եկավ, ձականես ծորում կակավ, իսկ հայը զրկվես ձակից, իր պորտանդոնրի տակից, իր հորից, մորից, գյարից, իր բնից ու աշխարից, գարունը, ծունը արել, ախ ինչ պերս, ոնց մորանալ արհավիրքն է դորերի, աշխարքումով մորանա, ջուղ տաչքով թող քորանա, գարնարած հովիվ նախրորդ, հետ չեք անսարդ հորերից, կեսորինելով երկև, սարերը հով չեն անում, ինդար-տինդար ման անում, հնձ որ արդում մորդվեց իր ձերքի սուր մանգաղով, խեղչ արսել ոնց եկեր, կաղ որին հաց եմ բերում, բերանը բաց եմ բերում, ձգնոր սվանածղում չուբրկվեշ ճարպիկ լողով, աղջիկը զուր էր կանչում, իմ ծանթել տանդող որչում, երկրի մեջ մարդ չմնաց, մարդ աղեր մարդուն ման, ախ մնար մեկը գոնե ու կանչեր, աշխարը պատած մեծ տվեր, բայց ոչ թե սեր, այլ կարը։
Սրային մարախուղի մեջ կարծես անուծել էին փախչելու օթևան գտնելու բոլոր հարցերը։ Նրանք, ում երակներում չէր խաղում խիղճը, անգութ էին դժնդակ դեմքերով։ Սասունն ու վանը, բայց հայը հավերժ մնաց, ոտքի ելավ ու զենք վերցրեց, որի շուրջ էլ համախմբվեց, ուզայր ոտքը գետնին խփեց, հայոց լեռներն ոտքի հանեց, ու կտրեցավ ճամփեր թուրքի, Արնախումի ու Բարկանքի, վանում սպանեց նա ջերդերին, իսկ Սասունում սև հաջթին, ունել ոգով շարունակեց, նա մայիսյան մարդեր գրեց, կենաց մահու գրեր տվեց, արարատյան մեծ ոստանում, դարերի խորքից հանեց անկախություն, հայոց ծիծին։ Ազատ աստված նայնորից, երբ հագեցավ շուրջ քուչը, իմ հողային շինվածքին կենթանություն պարգևը, ես համբարբար մի մանոք երկու ձեռքս պարզեցի, և իմ անզոր թևերով ազատություն գրկեցի։ Մինչ գիշեր օրորոցում կապկապած լալիս էի անդադար, մորս քունը խանգարած, խնդրում էի նորանից բազուկները սարձակել, ես այն օրից ուխտեցի ազատությունը սիրել։ Թոթով լեզվից մինչ կապերը արձակվեցան, բացվեցան, մինչ սնողքս իմ ձայնից հնդացին ու բերքրեցան, նախկի խոսքն, որ ասացի չէր հայր, կամ մայր, կամ այլ ինչ, ազատություն դուրս թռավ իմ մանկական բերանից, ազատություն ինձ գրկրեց ճակատագիրը վերևից, ազատության դուզին, որ կամ ինձ գրվիլ այսօրից, փշոտ է ճանապարը, քեզ շատ փորձան կսպասը, ազատություն սիրողին այս աշխարը խիստ նեղ է, ազատություն գոչեցի թող որոտա իմ գլխին, փայլա, կայծա, հուր, երկա, թող դավ դրե թշնամի, ես մինչ իմա, կախաղան, մինչև անարգ մահություն, պիտի գորամ, պիտի կրկնեմ անդադար, ազատություն։ Վշտից ելած աստվածուհի, հանեց սուր աստվածը, ուրեժի շնչովոցեց ասպետներին մեր հայոց մեջ, ունեցավ թե Լերյանի, Արտաշեսի, Երկանյանի, զինեց սրով նա վրեժի, ամեն հյուսնի ու Քարտաշի, և զարգվեցին զանգերը հար, թնդանոթներ նենք, դիվահար, սկսվեց պայքար մի անկոտրում, որ տանում է կարս ու Սասուն։ Աշխար սարսեց հայ ու ահը, կերինեմ գավ թուրքի գավը, պատմեմ ձեզ թայլատի մահը, գինիլիս, ընկեր ճան գինիլիս, խմողացան ուշանուշ, խմողացան ուշ, պատմեմ ձեզ թայլատի մահը, գինիլիս, ընկեր ճան գինիլիս, խմողացան ուշանուշ, խմողացան ուշ, Հանդրություն ժողով արեց, շուխայատին մահ որոշեց, Լերյանի բախտը բացվեց գինիլիս, ընգեր ճան գինիլիս, խմողացան ուշանուշ, խմողացան ուշ, Լերյանի բախտը բացվեց գինիլիս, ընգեր ճան գինիլիս, խմողացան ուշանուշ, խմողացան ուշ, Հանդրդ պահավեր լի, թերյանը հասավետին, զարգես ճակտին պրեց ետնին գինիլից, ընգեր ճան գինիլից, խմողացան ուշանուշ, խմողացան ուշ, զարգես ճակտին պրեց ետնին գինիլից, ընգեր ճան գինիլից,
Lure taran ince more, kece başla kama bore giniliz, enge can giniliz. Xamo gatsanuş, anuş, xamo gatsanuş. Kece başla kama bore giniliz, enge can giniliz. Xamo gatsanuş, anuş, xamo gatsanuş. Milyonu kes zafer, kılıç ve kuvvet.
մենք այս ծափահարությունների հետ միասին եկեք ներկայացնենք իրենց ղեկավարին Արայիկ Հակոբյան, համեցեք Արայիկին։ Արայիկ Հակոբյանը պատանի պատմագետների ակումբի ղեկավարն է, մեզ մոտ պարբերաբար դասընթացներ ունեն և ունենում են, և դեռ շատ ունենան։ Ահա եւ 5-րդ խոսքը մեր, որ պարապել են եւ այդ արդյոք Պատանի պատմագետների ակումբի 5-րդ խոսքին ազգային գրադարանային շաբաթի շրջանակներում ցեղասպանության հարյուրամյակի նվիրված միջոցառման համար։ Thank you.